Բարև ձեզ, հարգելի հեռուստադիտողներ, Geopolitical TV-ի հերթական հաղորդումն է, տաղավարում, ուրեմն, մեր վարող Եղեգնույն Խաչիկյանն է, և Կարեն Գալստյանը։ Այսօրվա մեր հաղորդումը նվիրված կլինի ջավախահայության խնդիրներին, և մենք ուղիղ կապով ու եթերով հիմա կապվել ենք Վրաստանում Սամցխե ջավախետի տարածաշրջան, կոնկրետ ջավախ, Ախալցխա քաղաք։ Մեր հյուրն է Սամցխե ջավախքի մեդիա վերլուծական կենտրոնի տնորեն Էդվարդ Այվազյանը։ Ողջունում ենք ձեզ, պարոն Այվազյան, ինչպես եք։ Բարո ձեզ, շատ լավ, դուք ինչպես եք։ Լավ ենք, շնորհակալություն, շնորհակալություն։ Էդվարդ ջան, քանի որ անցած հաղորդումը տեղյակ եք, նույնպես նվիրված էր ուրեմն ջավախքի խնդիրներին, մեր հյուրը Զարե Սինանյանն էր, մենք ուզում ենք այսօր այդ հաղորդումը շարունակել, որտեվ նաև լրացիչ հարցեր են ծագել։ Խնդրեմ, Եղեգնույն ջան։ Բարև ձեզ։ Բարև։ Խնդրում եմ ասել, ինչպիսին է այժմ իրավիճակը ջավախքում։ Լսել ենք, որ հրդեհ է եղել, սրված է նաև կրիմինալ իրավիճակը։ Խնդրում եմ պատմեք այդ մասին։ Շատ լավ, նախ ձեր հեռուստադիտողներին մի փոքր ուզում եմ ներկայացնել Սամցխե ջավախի կարևորությունը Հայաստանի և հայ ժողովրդի համար։ Միգուցե լինեն ոմանք, որ չկարողանան ճիշտ կողմը որոշել ջավախի տեղը և կարևորությունը։ Նախ Հայաստանը արևմուտքից հարևանությամբ Թուրքիան է, արևելքից Ադրբեջանը, հարավից Պարսկաստանը, այսինքն բոլոր լրիվ կողմերից Հայաստանը շրջապատված է մահմեդականներով։ Պարսկաստանի սահմանին էլ ապրում են մոտավորապես, եթե չեմ սխալվում, 20 միլիոն թուրքական ցեղի ներկայացուցիչներ։ Միակ ելքը Հայաստանի դեպի քրիստոնյա աշխարհ դա անցնում է ջավախքով։ Եվ ջավախքը շատ կարևոր միջանցք է թե Հայաստանի, թե հայ ժողովրդի համար։ Հակառակ դեպքում, եթե մենք հայաթափվի ջավախքը, մենք շատ բան կարող ենք կորցնել։ Հիմա ինչ վերաբերվում է ձեր հարցին, հա, իրոք շատ ցավալի է, բայց վերջի ժամանակներս այդ կրիմինալին իրավիճակը բավականին սրվել է ջավախում, չենք կարող ասել, թե դա հիմնականում ինչով է պայմանավորված, բայց ժողովրդի մոտ միայն հարցեր են, թե ինչու իշխանությունները, ոստիկանությունները էֆեկտիվ մեթոդներով չի կարող պայքարել այդ կրիմինալի դեմ, տարբեր դեպքեր են տեղի ունենում, թալաններ, կողոպույտներ, անգամ եղել են դեպքեր, որ մարդիկ կասկածում են նաև, որ սպանություններ են եղել կողոպույտների ժամանակ, իբր տներ են հրկիզվել, բայց իրականում մարդիկ կասկածում են, որ այդ տները պատահական չեն հրկիզվել և մարդկան սպանել են թալանից հետո։ Այդ է իրավիճակը և շատ ցավալի է։ Ուղղակի ավելացնեմ, որ վերջի մի 10-15 օրը այստեղ ոստիկանության պետն են փոխել, ռեգիոնալ ոստիկանության պետին են փոխել Սամցխե ջավախետի, ոչ միայն Ախալցխայի։ Հիմա տեսնենք, թե իրանք ինչքանով էֆեկտիվ են սկսելու զբաղվել այդ կրիմինալով։ Կրիմինալը ոչ միայն Ախալցխայում է, Ախալցխայի գյուղերում է, հիմնականում էլ հայկական գյուղերում, այլ նաև Ախալքալաք է ներթափանցել։ Երևի տարբեր տեղերից է ներթափանցում ջավախ։ Շատ վատ է, նախկին իշխանության օրինակ օրոք, Սահակաշվիլի օրոք մենք շատ խնդիրներ ունեինք, հայերը չեն մոռանում, թե ինչ հալածանքներ կային, ինչ լուրջ մարդու իրավունքների խախտումներ էին տեղի ունենում մեզ մոտ, բայց այդ առումով, որ կրիմինալը շատ թուլացել էր և գրեթե գողություններ չկան, դա փաստ է, դա ևս պետք է վերականգնել Վրաստանի իշխանությունները, այսինքն հիմա մի քիչ ավելի լավ է մարդու իրավունքների հետ կապված, ավելի ժողովրդավարական երկիրը դարձել, բայց այդ հարցերը ցավոք սրտի կրկին հետ են վերադարձել խնդիրները, որոնք որ նախկինում կային 90-ական թվականներին, և շատ կարևոր է, որ այդ խնդիրները ևս կարողանան լուծել Վրաստանի իշխանությունները։ Շնորհակալություն, Էդվարդ ջան, հավատացնում եմ ձեզ, որ ջավախքի կարևորությունը իսկապես շատերն են գիտակցում, այդ թվում մենք մեր գեոպոլիտիկ ակումբում, և դրա համար էլ ձեր հետ միասին հանդես եկանք այն նախաձեռնության, որը մոտ մեկ ամիս առաջ տեղի ունեցավ, այսինքն այցելություն ջավախք մեր գեոպոլիտիկ ակումբի ներկայացուցիչ Էդվարդ Էնֆիաջյանը, Policy Forum Armenia կազմակերպության ներկայացուցիչ Դավիթ Գրիգորյանը,
Վաշինգտոնից գլենդելի ուրեմն քաղաքային խորհրդի անձամբ Զարե Սինանյանը, Հայաստանից գեներալ Արշալույս Փայտյանը, գիտենք նաև, որ մեծ ուրեմն խումբ է եղել համշենահայերի։ Կխնդրենք այ եւ այդ ամբողջը ձեր կազմակերպմամբ, այ կխնդրենք այդ միջոցառման մասին մի քիչ ավելի մանրամասն պատմեք, որտեվ մենք ենթադրում ենք, որ դա պիտի ինչ-որ օգուտ տված լինի, ինչ ազդեցություն է թողել այդտեղ և ինչ եք կարծում, ասենք մենք պլանավորում ենք դա անել պարբերաբար, ինչ եք մտածում դրա մասին։ Շատ լավ ու շատ հիանալի, իրոք շատ կարևոր այս ծառայությունները, շատ կարևոր էին այս ծառայությունները։ Ուրեմն ուլիսի 2-ին Զարե Սինանյանը, Դավիթ Գրիգորյանը մեկ օր առաջ Վաշինգտոնից հետ ավախացա, ուրիշ 2-ին Զարե Սինանյանը, Արշալույս Փայտյանի և խմբագիր, առավոտի խմբագիր Ռուբեն Մեհրաբյանի հետ այցելեցին ավախացա, մեզ մոտ արդեն ավախացայում էին համշենահայերը, խմբով 10-ից ավելի համշենահայեր էին հավաքվել ավախացայում, մենք շատ գեղեցիկ Զարե Սինանյանը և Արշալույս Փայտյանը դիմավորեցինք Հայաստան-Դարաստան սահմանի վրա, հետագայում մեր եկեղեցում նրանց դիմավորեցինք, որտեղ հոգևորականը պատվո գրել իրացտավեց, զրուցեցինք հայ հասարակության հետ, հավատացյալների հետ եկեղեցում, այնուհետև մենք բոլորս միասին, ժողովրդի հետ միասին այցելեցինք հայոց ցեղասպանության Խաչկար մշակութող, որտեղ ծաղկեպսակ դարինք Խաչկար մշակութողին, մենք հատուկ Խաչկար մշակութող ունենք, մեծ Խաչկար մշակութող է Ախոցխայում, նվիրված հայոց ցեղասպանության զորի հիշատակին, որը տեղադրվել է 2003-2004 թվականին։ Այդ Խաչկարի մոտ մենք ծաղկեպսակները դարեցինք և Զարեն մենակ չէ, որ դարեց այդ ծաղկեպսակը, շատ կարևոր է, որ Վրաստանի մեր պատգամավորը Գյորգի Կոպաձեն, նրա այդ միասին դրեց այդ ծաղկի պսակը և ևս հարկեց հայոց ցեղասպանության զոհերի հիշատակը։ Մենք այդ թաղամասում այցելեցինք հայկական վիճելի եկեղեցի, որը Ախոցխայի սիմվոլն է, վիճելի եմ ասում, քանի որ վարած եկեղեցին, ուղափար եկեղեցին մինչ օրս վիճելի է, դա համարում մեզ հետ չի վերադարձանում, հրաշալի շքեղ միատ եկեղեցի է 60-ի վրա Մարդա թաղամասում 5 համբետանի, այդ եկեղեցին շատ կարևոր ու մեծ նշանակություն ունի Ախոցխայի հայության համար, մենք այնտեղ այցելեցինք, բոլորս միասին աղոթ բարձրացրեցինք, մեր դուրերը ծանոթացան եկեղեցու պատմության հետ, ապա բոլորս միասին բարձրացանք հայոց գերեզմանատուն, որտեղ թաղված է Կարապետ Բագրատունի սրբազանը, դուք երևի գիտեք, որ Ախոցխայի և Ախալխալաքի հայության մի փոքր մասը եկել է Արևմտյան Հայաստանից, Կարին քաղաքից, և մենք միշտ պետք է որ հարկենք հիշենք Կարապետ Բագրատունի սրբազանի հիշատակը, քանի որ մեր նախնիների մի մասը, Ախալցխայի և Ախալքալաքի, ոչ բոլորը, մի մասը ընդհանրապես եկել են այդտեղից, և մենք բոլորս միասին կառուցել ենք այս գեղեցիկ քաղաքները, բոլորս միասին կառուցել ենք Ջավախտը, այնտեղ ևս մենք ծաղկի պսակները դրեցինք Գյորգի Կոպաձեի և Զարե Սինանյանի, Դավիթ Գրիգորյանի հետ միասին, հետո նույն գերեզմանատանը մենք ունենք 1918 թվականի ինքնապաշտպանության հուշակոթող, Ախոցխայի հայությունը 1918 թվականին երևի գիտեն մեր հետուստատիտողները, որ պայքարել էր թուրքական ներխուժման դեմ, թուրքերը 1918 թվականին ուզում էին գրավել Ախոցխան, համարելով դա իրանց փաշայությունը, նախկին փաշալիքը, և դա նրանք չհաջողվեց շնորհիվ մեր պապերի, որոնք ամիսներ շարունակ կարողացան կազմակերպել շատ հիանալի ինքնապաշտպանություն, պաշտպանեցին Ախոցխան և թուրքի ոտքը չէր մտավ Ախոցխան, այն որում, որ այդ ժամանակաշրջանում թուրք մեծխեցիներ կոչվածները շատ մեծ թիվ էին կազմում Ախոցխայի շրջանում և թվով ավելի շատ էին, քան հայերը, բայց չնորի մեր քաղաքապետ այդ ժամանակվա Զորի Զորյանի և Ախոցխացիների կազմակերպվածության թուրքերը թուրքերին չհաջողվավ մտնել Ախոցխայի, նույն օրերին էր, երբ որ հետո տեղի ունեցավ Սարդարապատի ճակնամարտը, Բաշապարանի, Ղարաքիլիսայի, դրանից առաջ ամիսներ շարունակ Թուրքիան փորձում էր ներխուժել Ախոցխան, և այդ հուշակոթողի մոտ էր, որ մենք
ծաղկեպսակներ դարեցին կախացխային ինքնապաշտպանության համար զոհված հերոսների հիշատակին։ Դրանից հետո բոլորս միասին մեր ժողովրդի հետ ծաղկեպսակ դարին քաղաքի կենտրոնում տեղադրված հուշակոթողին ապրիլի 9-ի զոհերի, վարացական վարած ապրիլի 9-ի զոհերի, որոնք որ Թիֆլիսում ռոֆվեցին, երբ որ սովետական միությունը փլուզվում էր այդ ժամանակաշրջանում, վարած ժողովրդականություններ ունեցավ ազատության համար, այդ հուշակոթողի մոտ ևս մենք ծաղկեպսակներ դարեցինք։ Արդեն հուլիսի 3-ին այլ տեսակի հանդիպումներ ունեցանք վարացական իշխանության, տեղական իշխանության ներկայացուցիչների հետ, բոլորս միասին եղանք քաղաքապետարանում, որտեղ մեզ դիմավորեց պատգամավոր Գյորգի Կոպաձեն, և այնտեղ քաղաքապետարանի շենքում պատվոգրերի փոխանակություն եղավ, հուշանվերների փոխանակություն եղավ, և այսպես հետո այցելեցինք Ախալցխայի հայկական դպրոց, մենք քաղաքում ունենք շատ հիանալի գեղեցիկ բաղ հայկական դպրոց, չորսարտանի գեղեցիկ դահլիճով։ Այդ դպրոցում հանդիպում ունեցանք ինչպես հայ ուսուցիչների հետ, այնպես էլ վարած ուսուցիչների հետ։ Հարցը նրանում է, որ մոտ 2 տարի է վարած դպրոցը, վերանորոգվում է, և չգիտեցինք ինչ պատճառներով այդ վերանորոգությունը մի քիչ ձերծվում է, որը մեզ էլ է մտահոգում։ այդ վերանորոգության ընթացքում վարած դպրոցի ուսուցիչները տեղափոխվել են հայկական դպրոց, ոչ միայն ուսուցիչները, այլ նաև աշակերտները, ուղղակի դա արձակուրդային շրջան էր, երբ մեր հյուրը այցելեցին Ախալցխա, դրա համար հանդիպումը եղավ միայն ուսուցիչների հետ, և այնտեղ բավականին հետաքրքիր ջերմ խոսակցություններ եղավ Զարե Սինանյանի հետ, մեր ուսուցիչները ևս իրենց խնդիրները ներկայացրին, որ կրճատում են հայերենի դասերը ցավոք հայկական դպրոցներում, այսինքն մոտ շաբաթական մոտ 3 ժամ կա հայերենին հատկացված, այն որում որ հայերենին հատկացված է մոտ 5 ժամ շաբաթական, դա շատ բեսամար ցավալի, որ մայրենի լեզուն, հայերեն լեզուն կրճատում է հայոց դպրոցում, հայկական դպրոցներում, ոչ միայն Ախալցխայի հայոց դպրոցում, այլ ընդհանրապես Վրաստանում և Ջավախքում հայկական լեզուն կրճատում են հայոց դպրոցներում։ Երկրորդ խնդիրը դպրոցներում, որ շատ կարևոր է, դա դասագրքերի պակասն է, դասագրքեր, որը տարիներով չեն կարող պայմանավորվել Հայաստանի և Վրաստանի իշխանությունները, թե ինչ դասագրքերով պարապեն։ Անցած տարի հիշում եմ, որ դասագրքեր էին ուղարկել Հայաստանից, շատ ուշացումով էին ուղարկել, և այդ դասագրքերը չընդունվեց Վրաստանի իշխանության կողմից, երևի նորմալ չէին կարողացել իրար հասկանալ, որ այդ պրոգրամները, ծրագրերը իրար հետ խորհրդակցեն, թե ինչ ծրագրերով են ուսուցանելու հայ աշակերտները, տարբեր առարկաներ։ Հիմնականում հայոց լեզվի մասին է խոսք, հայոց լեզու գրականություն, այդ խնդիրները եղավ դպրոցում։ դրանից հետո մենք բոլորս հյուրեր այդ խնդիրներին ծանոթացան, և բոլորս միասին այցելեցինք Ախալցխայում USAID-ի ժողովրդավարության ներգրավման կենտրոն, շատ գեղեցիկ հրաշալի կենտրոն է, ամերիկական ֆինանսավորությամբ կառուցված USAID-ի կենտրոնն է, այնտեղ ևս տեղի ունեցավ հանդիպում Ախալցխայի հայ հասարակության հետ, այնտեղ բարձրացվեցին Ախալցխայի հայությանը հուզող շատ կարևոր հարցեր, ևս պատվոգրերի փոխանակում եղավ մեդիալուրուցական կենտրոնը, պատվոգրեր տվեց մեր հյուրերին, և այսպես հիմնականում այդպես ավարտվեց մեր հյուրերի այցելությունը Ախալցխա։ Հիմա նշեմ, թե ինչքան մեծ կարևորություն ուներ նրանց այցելությունը Ախալցխա։ Նախ Զարե Սինանյանի և Դավիթ Գրիգորյանի այց այնքանով էր կարևոր, որ մեր վրացի իշխանությունները տեսան, որ մենք ինչքան սերտ կապեր ունենք Սփյուռքի մեր հայկական համայնքների հետ։ Ջավախքը շատ սերտ կապված է Սփյուռքի հետ, և ավելի կարևոր ասեմ, որ Ամերիկայի հետ, քանի որ Վրաստանի իշխանությունները ևս շատ սերտ հարաբերություններ ունեն Ամերիկայի հետ, և նրանք գիտեն, իմացել են, թե ինչքան հզոր է հայկական համայնքը Ամերիկայի մեջ, և մեզ համար շատ կարևոր հենց Ամերիկայից Զարե Սինանյանը, Դավիթ Գրիգորյանը, Էդուարդ Էփենջյանը միասին բոլորը այցելեցին Ախալցխա, և
ցույց տալին, թե ինչքան սերտ են մեր հարաբերությունները եւ ցույց տալեցին, որ մեր ցանկությունները այն է, որ հայ-վարասական հարաբերությունները լինեն ամուր, լինեն իսկական, չլինեն կենասաճարի մագարտակին, որ մենք շատ հաջող տեսնում ենք պետությունների հարաբերության մեջ, որը մեզ դուր չի գալու, որ ընդհանրապես կենասաճարերի մագարտակի է, այլ լինի իրական, շատ իրական հողի վրա, եւ որ մեր ուզածը ընդհանրապես այն է, որ մեր իրավունքները ջավախում հարկվեն ընդհանրապես, եւ հայությունը պահպանի իր ներկայությունը այս հողերի վրա, չհայաթափվի ջավախը ընդհանրապես, դա եւ մի մնացածը, որ համագործակցություն լինի, կապ լինի, եւ մեր հայկական սփյուռքը ինչու՞ չէ նաեւ օգտակար լինի Վրաստանին, ջավախին։ Վրաստանը բազմաթիվ խնդիրներ ունի, փոքրիկ դեմոկրատական նոր դեմոկրատիա զարգացնող պետությունը, եւ այդ ճանապարհի վրա ինչու՞ չէ ունենա բազմաթիվ խնդիրներ, բազմաթիվ կապեր պետք է, որ նորանոր կապեր հաստատի, եւ այդ իմաստով կարծում եմ, որ մեր Ամերիկայի սփյուռքը շատ մեծ աջակցություն կարող է ցուցաբերել Վրաստանին, նաև ինչու՞ չէ, նաև տնտեսապես կարող է գործարարներ լինել, ովքեր որ ցանկանան ջավախում ներդրումներ կատարել, որպեսզի մեր ժողովուրդը այդտեղ չգաղթի իր ազգային իմաստով, բայց նաև կարող է ինչ-որ տնտեսական շահել լինի, եթե Վրաստանը ստեղծել նման պայմաններ։ Այս առումով շատ կարևոր է, շատ կարևոր է նրանց այցելություն ախոսվա, եւ մենք հույսով ենք, որ այս այցելությունը կդառնա ավանդական, եւ մենք ախոսխայում հների հետ մեկտեղ կտեսնենք նոր դեմքեր, այսինքն Զարեի, Դավիթի, մեր Էդուարդ Ինֆիաջյանի հետ կտեսնենք նորանոր դեմքերի ախոսխարան։ Հաստատ կտեսնեք, որտեղ շահագրգռությունը շատ մեծ է, ասեմ ձեզ։ Մի խնդիր կա, որի մասին մենք ձեր հետ առանձինել ենք զրուցել, նույնիսկ ձեր լրատվական կենտրոնը հարցախույզ էր կազմակերպել, կապված թուրք-ադրբեջանական վտանգի հետ, այդ զարգացումների հետ։ Խնդրում եմ երկու բառով եւ ռուսական իհարկե գործոնի մասին այդ տարածքում մի երկու բառով դրա մասին ասեիք։ Հա, ցավոք թուրքական ներկայությունը օրեցօր աճում է ախաթվան, ես կարող եմ փաստերով դրա մասին խոսել, ոչ միայն ախաթվան, այլ ընդհանրապես Սամսխի ջավախում, Մախալխավախում, Նոտնինգայում։ Հիմա խնդիրը ինչու՞մ է, 90-ական թվականներին, երբ բացին ջավախի եւ Թուրքիայի միջև սահմանը, Վրաստանի եւ Թուրքիայի միջև սահմանը ջավախով, այն ժամանակ թուրքական հոսքը կարծես թե այդքան չէր նկատում, քանի որ տարբեր էին երկրները, հիմա մի քիչ ավելի հզոր է տնտեսությունը, թե Վրաստանում, թե Թուրքիայում, հիմա ավելի շատ են մարդկանց տեղաշարժները, բեռնատարները անընդհատ, թուրքական բեռնատարները անընդհատ շարժվում են, ջավախով գնում գալիս են, բայց դա չէ կարևորը, այն է կարևորը, որ Թուրքիան հենց ներդրումներ է սկսել անել ջավախում, կառուցում են հեկեր եւ տարբեր այլ շինություններ, շատ ռեստորաններ են օրինակ Ախոցխայում բացվել, բայց ինչու օրինակ ռեստորաններ են բացվել հենց Ախոցխայում, տարիներ առաջ, երևի մի տարի ու կես առաջ Էրդողանի կարգադրությամբ կաները պարտադրության համար այդ բոլոր բաբելները տեղափոխվեցին, դուրս հանվեցին Թուրքիայի տարածքից եւ տեղափոխվեցին մեր շրջան։ Այդ հասարակած տները հիմա սնկիպես աճել են, իրանք իրանց տարածքից դուրս են հանել, եւ Վրաստանի, այդ Թուրքիայի եւ Վրաստանի սահմանով ինչքան որ քաղաքներ կան, լրիվ այդտեղ են տեղաբաշխել։ Հիմա Ախոցխայում մենք ունենք մոտ 800 հասարակած տան աշխատող եւ մոտ 35 հասարակական տուն, այդ ոչ պաշտոնական է, պաշտոնականից այդ ամեն ինչ արգելված է Վրաստանում, բայց այդ ամեն ինչը գոյություն ունի, մոտ 800 հոգի հասարակական աշխատող է, ավելի մեծ կարող է թիվը լինել Բաթումիում, եւ այդ թիվը աճում է օրերով նաեւ Ախալքալաքում։ Հիմա տեսեք, այդքան որ աշխատողներ, այդ գործի աշխատողները ելցվել են Ախալքալաքում, Վրաստանի տարբեր շրջաններ, ցավոք նաև մի փոքր թիվ եմ կազմում Հայաստանից գալած կանայք, հիմա եթե այդքան կանայք կան, ինչքան նաև այդ տուրիզմի հոսքը մեծացել Ախոցխալու, ուղղակի չեք պատկերացնում, թե քաղաքում եթե քայլես փողոցում կտեսնես, թե ինչքան են լցվել այդ տեսակի մարդիկ, ոչ միայն թուրքեր, այլ նաև այդ տեսակի այլ անդակ կանայք, եւ որ քաղաքը լես շատ տգեր տեսարան է,
երեխիդ հետ քայլում ես, կնոջ հետ քայլում ես, ու մեկ էլ տեսնում ես շատ վատ տեսարաններ, թե ինչպես են հագնված, ինչ ձևի են քայլում, ինչ ձևի են խոսում գրեհի, եւ նրանց հետևից խմբով թուրքեր են ման գալիս, եւ այդ վկայում են նրանց գոյության մասին, նրանց շարժի մասին, որը շատ տագեր է կարելի ասել։ Դրանից բացի, այստեղ մենք ախոցխարում ունենք թուրք մեծվեցիներ, որոնց որ Թուրքիան շատ է աջակցում, տարբեր տարիքներով, թե անասուններ կարող են գնել նվեր, օրինակ մեկ տարի առաջ նրանց փեթակներ էին նվիրել, եւ այդ փեթակների վրա թուրքական կոչերով էմբլեմներ կային, այսինքն դա վկայում է այն մասին, որ Թուրքիան շատ ուշադիր է նրանց հանդեպ, նրանց ֆինանսական աջակցություն է տրամադրում, եւ ամեն կերպ ուզում է, որ նրանց ներկայությունը ավելանա։ Այդ գործին նպաստում է նաեւ Ադրբեջանը, նրանք հիմնականում Ադրբեջանից են գալիս թուրք մեծխեցիները, եւ Ադրբեջանը եւս պայմաններ է ստեղում, որ նրանք հնակման Ջավախում ուշադանան, այսինքն իրանց նպատակը, որ Ջավախը թուրքացվի, եւ նրանք չեն էլ թաքցնում, որ նրանք հավակնություններ ունեն Բաթումի, Ախալցխայի, Ախալքալակի բնակատմամբ, դա ասեմ, իրանց համար միջանցք է Ադրբեջանի եւ Թուրքիայի միջեւ միավորելու, չստացվեց Արցախով, հիմա իրանք ուզում են միջանցքը գցել Ջավախի միջոցով, եւ այդ միջանցքը այսօրվա դրությամբ, այսօրվա պահին դեռ տնտեսապես է, նրանք դեռ տնտեսապես է, ֆիզիկապես են ուզում այդ միջանցքը գրել, հետագայում չգիտեմ ինչ ծրագրեր ունեն, երևի բոլորիս համար պարզ է, թե ինչ ծրագրեր ունեն, բայց ներկայումս նրանք աշխատում են այդ տնտեսական եւ ներկա լինելու այդ ծրագրի վրա, որ նրանք ներկա լինեն ֆիզիկապես եւ տնտեսապես, եւ Հայաստանը վերջնական շրջափակության մեջ վերցանեն։ Այսինքն դրա համար շատ կարեւոր է, որ այստեղի հայ հասարակությունը ավելի ամրանահ է, կան կազմակերպությունները ամրանան, լրատվամիջոցները ամրանան։ Հասկանալի է, Կարեն ջան։ Հասկանալի է։ Ինչպես է լուծվում հայ համայնքի խնդիրները, կրթական, մշակութային եւ այլն, ինչ կասեք այդ մասին։ Սիրո, ուրեմն խնդիրները շատ-շատ են, բնականաբար փորձում ենք այդ խնդիրներին լուծում տալ, ինչքանով ստացվում է, ինչքանով չէ։ Հիմնականում մեր պահանջներից խոսեմ մի քիչ, օրինակ Վրաստանի իշխանությունները մենք մշտապես պահանջում ենք, որ հայերն ընտրվի լեզվի կարգավիճակ, ռեգիոնալ լեզվի կարգավիճակ, որը նա ստորագրել է, բայց չի վավերացվել, եւ Եվրոպայում նրանք ստորագրել են Եվրոպական խարտիան, բայց լեզուների վերաբերող Եվրոպական խարտիան, բայց հələ որ Վրաստանը չի վավերացրել այդ փաստաթուղթը, որը մեզ համար շատ կարևոր է, որ տարածաշրջանային լեզուն լինի հայերեն, որպեսզի մենք կարողանանք պահպանել մեր ինքնությունը եւ Ջավախը չհայատապվի։ Այս իմաստով Վրաստանի իշխանությունները փորձում են փաստաթուղթներ բերել, իբր դա կարող է առաջացնել անջատողական տրամադրություններ, ինչի հետ ես համաձայն չեմ, եւ ոչ միայն ես, այլ շատ վերլուծաբաններ համաձայն չեն, որ դա անջատողականություն է առաջացնելու, այլ հակառակը, իմ կարծիքով պետք է Վրաստանը փուլապուլ այդ կետերը ընդունի եւ լեզվին կարգավիճակ տա, եւ մենք էլ մեր հերթին հայկական կազմակերպություններս պետք է երաշխիքներ տան, որ իրոք դա ոչ մի ձև անջատողական տրամադրություններ չի առաջացնի։ Կարծում եմ, որ դա հնարավոր է խոսել, եւ կամ մի քիչ երևի հիմա վաղ է դրա մասին ասել, որ Վրաստանը պատրաստ է, բայց մենք պետք է փուլապուլ գնանք այն քայլին, որ Վրաստանը հայերին տա կարգավիճակ։ Երկրորդ խնդիրը Վրաստանում այն է, որ մեր դժգոհությունն է առաջացնում, որ անցած տարի խորհրդարանական ընտրություններում բալանսը խախտվեց ադրբեջանցի պատգամավորների եւ հայ պատգամավորների միջեւ, չնայած որ հայերին փորձում էին համոզել, որ նման բան տեղի չի ունենա, բայց հիմա նրանք թվով ավելի շատ են, մեկ հոգով ավելի շատ են խորհրդարանում, այդ բալանսը պետք է վերականգնել Վրաստանում, եւ ուրիշ խնդիրներ էլ իրականում շատ կա, օրինակ տարիներ շարունակ մենք դիմում ենք Վրաստանի իշխանությանը, որ բացվի հայ վրացական համալսարան, որտիսի մեր երիտասարդները չգնան Երևան, չգնան Թիֆլիս, այլ հենց տեղում սովորեն այն, ինչ պետք է սովորեն, այսինքն բարձրագույն կարծիքով ստանան տեղում, որտիսի արտագաղթ չլինի։ Հիմա տեսեք, եթե Երևան են գնում,
Երևանում այլևս շատ դժվար է Երևանից հետ վերադառնալ, տեսնում եմ մեծ քաղաք, ավելի մեծ պերսպեկտիվա եւ այդտեղի շատ անգամ չեն ցանկանում վերադառնալ։ Թիֆլիսն էլ է նույնը։ Թիֆլիսից մի քիչ փոքր ավելի շատ են վերադառնում, բայց շատերը էլի մնում են, հիմնական մասը էլի մնում է Թիֆլիսում։ Եթե տեղում ստեղծվի հայ վարչական համասարան, որի մասին մենք բարձրացնում ենք, դա շատ կարևոր մեծ քայլ կլինի։ Ես չգիտեմ ինչի, ինչն է խնդիրը, որ չեն ցանկանում նման համասարան ստեղծել։ Երևի դա հին խորհրդային մտածելակերպի դեռ մնացորդներ են վարչական իշխանության կողմում, որ ինչ որ խնդիրներ կարող են առաջանալ, բայց դա կփոխվի, քանի որ Վրաստանը ժողովրդավարական պետություն է դառնալ այդ ուղին, Ամերիկայի հետ սերտացման ուղին, Եվրոպայի հետ, պետք է որ այս խնդիրները լուծում ստանան։ Խնդիրներ էլի կան շատ, չգիտեմ ինչ կան մեր ժամանակ կկների այդ ամեն ինչը լրիվ քննարկել։ Միջելի եկեղեցիների հարց կա, տարիներով մեր եկեղեցին բարձրաձայնում է, որ մենք ունենք բազմաթիվ եկեղեցիներ, մշակութային ժառանգություններ, որ պետք է մեզ հետ վերադարձան, բայց ցավոք մինչ օրս այդ ամենը տեղի չի ունենում, մարկելքը վերած ուղապարը եկեղեցին է, չգիտեմ ինչ ունեն վիճելու, եթե եկեղեցու վրա գրված է հայերեն, եկեղեցու ներսում կամ նկարտարան, խորան ավելի բարձ է, ես չեմ հասկանում ինչ են ուզում վիճել, անիմաստ է ուղղակի, բայց փորձում են ձեկ-ձեկել, փորձում են թույլ չտալ, բայց այդ առումով ասեմ, որ Վրաստանի իշխանության դիրքորոշումը մի փոքր ավելի դարական է, քան եկեղեցու դիրքորոշումը վարած ուղղապա։ Վարած իշխանությունը ուզում է լուծում տալ այդ խնդրին, քանի որ հասկանում է, որ անիմաստ է, նաև ԱՄՆ-ից պետք հարուղարությունից տարբեր անգամ զեկույցներ են եղել, որ եկեղեցիները մինչ օրս չեն վերադարձում հայ հասարակությանը, հայ համայնքին, և պետք է որ Վրաստանը այդ քայլը կատարի։ Դրա համար Վրաստանի իշխանությունները ուզում են, որ այդ հարցին լուծում տան, տեսնենք, թե եկեղեցու դիրքորոշումը վարած ուղղափառ, բայց պետք է որ ամեն ինչ անենք, որ այդ հարցը ևս իր լուծումը ստանա։ Շնորհակալություն։ Գիտենք, որ տարբեր հավատքի հայեր կան ձեզ մոտ, խնդրում եմ մի փոքր պատմել այդ մասին։ Ինչ չչալացեցի կներեք։ Ինչպիսին են հարաբերությունները առաքելական և կաթոլիկ եկեղեցիների հայ հետևորդների միջև, խնդրում եմ մի փոքր պատմել այդ մասին։ Ուրեմն մեզ մոտ կա մի քանի կաթոլիկ գյուղ կա հայկական, հարաբերությունները շատ լավն են, շատ ջերմ են, տարբերություն չկա հայ առաքելական եկեղեցու դավանորդ ես թե կաթոլիկ եկեղեցու, հարաբերությունները շատ ջերմ ու լավն են, ուղղակի խնդիր կա, օրինակ Սկարպիտա գյուղում կա մի հատ լեհ հոգևորական, որը շատ անգամ խնդիրներ է ստեղծում արհեստական, երևի նրան խորթ է հայ մտածողությունը, հայկական ամեն ինչը։ Դրա համար օրինակ մի քանի օր առաջ թաղման արարողություն կա Սկարպիտայում, ես էլ էի բարձրացել, որ երևի լսել եք, տուն էր հրկիզվել, մարդիկ էին մահացել, այդ խնդիրը, որ մարդիկ մտածում են, որ տունը թալանվել է և մարդկանց սպանել են, այդ հարցներ, այդ հարցով էինք մենք այնը բարձրացել, մարդկանց հուղարտավորության արարողություններ, և ժողովրդից լսեցինք, որ այդ լեհ հոգևորականը, կաթոլիկ, մի պահ հրաժարվել է մարդկանց մարմինները դուրս հանել գյուղի ինչ-որ մի շենքից, չգիտես ինչ պատճառաբանություններով, քանի որ այդ մարդկանց տունը այրվել էր, նրանք այդ մահացածների մարմինները տեղափոխել էին իրանց գյուղական ինչ-որ մի շենք, բայց հոգևորական ինչ-որ խնդիրներ էր փորձում առաջացնել, և այդ խնդիրները եզակի չեն, այսինքն սպառնալիքները, չգիտես ինչ վիրավորանքներ, այդ ամեն ինչ ես ասում եմ մարդկանց խոսքերով, ես ինքս անձամբ ծանոթ չեմ այդ անձնավորության հետ, այդ խնդիրը կա մարդկանց խոսքերով, բայց հարաբերությունները առաքելական եկեղեցու հետևորդների և կաթոլիկների միջև շատ ջերմ են, մենք բոլորս գիտակցում ենք, որ մենք մեկ ազգ ենք, ինչ խնդիր, մեր համշենցիներն էլ, որ եկան ախոցվա, տարբերություն չկա ընդհանրապես, մենք բոլորս մեկ ազգ ենք, և շատ հաճելի է։ Հասկանալի է, Էդվարդ ջան, ճիշտ ասած մեզ այդ հարցն էլ էր իսկապես հետաքրքրում, եղեգնին ուզում էր հենց համշենահայերի մասին հարց տալ, մահմեդական են, քրիստոնյա էլ չեն, բայց հայ են, այ դուք ինչ պարբերական բնույթ են կրում ձեր հարաբերությունը։ Նրանք մեզ հետ մտան նոմ վարեցին եկեղեցու, այսինքն խնդիր չունեին, հայ են զգում, հայերեն են խոսում։ Շատ լավ է, շատ լավ է։
Էդվարդ ջան, այսպիսի մի հարց, գիտենք, որ այդտեղ շուտով ընտրություններ են լինելու, այ դուք շատ լուրջ քաղաքական խնդիրներ նշեցիք, որոնք ինչ-որ առումով նաև անվտանգության խնդիրներ են, այ կապված այդ թուրք-ադրբեջանական ուրեմն ներթափանցման ու այդ ծրագրերի հետ։ Հիմա այդ ընտրությունների նախաշեմին ինչ է կատարվում ձեզ մոտ, արդյոք փորձարվում է ուժերը համատեղել, վերականգնել բալանսը, այնպիսի մարդկանց առաջ տանել, ովքեր պատրաստ են ուրեմն հայամայքի շահերը պաշտպանել։ Գիտեք ինչ է, այս ընտրությունները տեղական ինքնակառավարման մարմնի ընտրությունները են, մեր հաշվով շատ բան չփոխող ընտրություններ են Վրաստանի քաղաքականության մեջ։ Այս ընտրություններից մենք չգիտեմ ինչ որ կարող ենք, պետք է փորձենք մաքսիմալ ստանալ, բայց հիմնականում պետք է աշխատենք խորհրդարանական ընտրությունների վրա, քանի որ Վրաստանը դարձել է պարլամենտական երկիր և այդ ընտրություններն են, որ ավելի կարևոր են, իսկ ինչ վերաբերվում է այս ընտրություններին, մինչ որ ասել է, որ պարզ չէ, ախոցխան ունենալու երկարկին հարթապետք է այդ ինստիտուտը հանում են, այսինքն ախոցխայից ինչ խոշորացում է գնում, հա, համայնքների, թե ինչ խնդիր է։ Գիտեք ինչ է, նախկինում Սահակաշվիլի ժամանակ քաղաքապետարանը վերացրել էին Ախոցխայում, դարձրել էին շրջանի ղեկավարություն, որը շատ սխալ էր իմ կարծիքով, հետո նոր իշխանությունները վրացական երազանքի գլխավորությամբ Ախոցխայում կրկին վերականգնեցին քաղաքապետարանը, որպեսզի քաղաքապետին մենք ուղի ընտրենք, հիմա կարծես մտքեր կան, որ կրկին անգամ վերացնեն քաղաքապետարանը և դարձնեն շրջանային ղեկավարություն։ Չեմ կարող ասել, թե այդ դեպքում ինչպես կլինեն, այդ ուղղակի ընդունություն կլինի, թե նշանակովի, երևի իրանք նշանակ են շրջանի ղեկավարին, բայց մենք ունենք հնարավորություն ընտրել քաղաքի պատգամավորներին, քաղաքային խորհրդի պատգամավորներին։ Դե իրանցից մեծ բան պահանջել մենք չենք կարող, իրանք իրականում մեծ քաղաքական հարցեր չեն կարող լուծել, այս որ ես նշեցի, լեզվի հարց, դպրոցների հարց, մնացած հարցերը ավելի լուրջ մեծ քաղաքական հարցեր են, միայն մենք այստեղ ունենք տեղական քաղաքի վերաբերող խնդիրներ, կարող ենք այդ խնդիրները բարձրացնել, օրինակ հայկական մանկապարտեզ, որպեսզի բացի, մենք ունենք երկու մանկապարտեզներ, որտեղ կա հայկական խմբակներ, երկու հայկական խմբակներ կան երկու մանկապարտեզներ, հիմա մենք ուզում ենք, որ դա շատ քիչ է, և մեր բացվի հատուկ մի հատ հայկական մանկապարտեզ, դա մեկ հարց է, դա նման այդպեսի մշակութային փոքրիկ կրկին հարցեր կարոնակային եկեղեցին, որ նշեցի, որ հիճելի է համարվում Սուրբ Նշանը, դերակատուրը ժանգոտրել է, ժեշտից է ժանգոտրել է, շատ եկեղեցիկ չի երևում քաղաքից, և մենք միշտ առաջարկել ենք, որ եկենք դա ներկենք, որ ժանգը չվնասի կատուրին։ Անցած անգամ խորհրդարանական ընտրություններից առաջ պատգամավոր Գյորգի Կոպազեն խոստացավ, բայց երևի այդ առիթը օգտագործեն հիմա, քանի որ տեղական ինքնակառավարման ընտրություններ են, այդ խոստումը հիմա կարելի է դեման տեսակի մանր-մունր փոքր հա։ Հա, դա իսկապես արդյոք այնպիսի խնդիր է, որը ինչ-որ ընտրությունից ընտրություն պիտի լուծվի։ Էդվարդ ջան, վերադառնանք ձեր ուրեմն վերլուծական կենտրոնին, ինչպիսի աջակցության կարիք ունեք դուք։ Ես կուզեի, որ դուք էլ նշեիք մեր համագործակցության մասին, որտեղ իրականում այստեղ մի քանի կառույց կա, որոնք սերտորեն ձեր հետ համագործակցում են, կուզենայինք իմանալ, ինչ աջակցության կարիք կա, ինչով կարող ենք մենք ձեզ աջակցել։ Ուրեմն դուք շատ լավ գիտեք, մարտ ամսին Սփյուռքի նախարարության մեջ կան մի քանի ապազգային տարեր, որոնք որ սխալ խորհուրդներով նախարարին կտրել տեղի մեր ֆինանսական բյուջեն, իրանց պատկերացնելով դա չագրավոր ազգային գործունեություն, բայց շատ վատ արարք արեցին նրանք ջավախտի հանդեպ, ինչից մեր ընթերցողները, մեր ժողովուրդը շատ է վշտացած։ Բարեբախտաբար օգնության ձեռք մեկնեցիք դուք, այսինքն գեոպոլիտիկ ակումբը, հայդուկ միությունը վետերանների, և հիմա ձեր նաև նախաձեռնությամբ այդ օգնությանը միացել է Ամերիկայի հայ գրողների միությունը, զինվորի համար կազմակերպությունից Էդուարդ Սահակյանը, և մենք շատ շնորհակալ ենք, այդ ամենը մեզ թույլ կտա պահպանել կայքը և մտածել կայքի զարգացման մասին, խնդիրները իրոք շատ են, մենք այս պահի դրությամբ կարող ենք
աշխատացնել հայկական տարբերակը կայքի, բայց մենք եթե դուք տեսել եք եւ գիտեք, որ կայքը ունի 4 լեզու՝ ռուսերեն, վրացերեն, անգլերեն, մեզ համար շատ կարեւոր է, որ այդ բաժինները եւս թարմացվեն։ Եվ մենք փորձելու ենք ձեզ հետ միասին բոլորս նոր աջակիցներ գտնել, որպեսզի այդ բաժինները եւս աշխատեն եւ մամուլը գիտեք շատ մեծ դերակատարություն ունի համայնքի կազմակերպման համար, ազգային գործունեության համար, այսինքն մարդկանց մտածելակերպը մասամբ կապված է նաև մամուլից եւ մենք մամուլով եւս կարող ենք ինչ-որ մի ձեւ պայքարել ԱԽՀ-ի ջավախտի թուրքացման դեմ մեր խնդիրների լուծման համար եւ դրա համար շատ կարեւոր է, որ մամուլը անանա, եւ շնորհակալություն եմ հայտնում ձեզ, որ այս ամենը դիտակցում եք եւ մեր կողքին եք։ Էդվարդ ջան, շնորհակալություն, հայտնելու բացարձակ կարիքը չկա։ Մենք շատ լավ, մենք այն գլխից դեմ ենք եղել են մոտեցմանը, որ երբ վրա ջավախքի տարածքը ջավախահայությանը գնահատում են որպես փյուրք, մեր համար դա նույնպիսի հայրենիք է, ինչպես Հայաստանի Հանրապետությունը, բնակչությունն էլ մեր բնակչությունն է, մեր հայրն է, մենք պարտավոր ենք մեր հնարավորությունների չափով հոգալ։ Ես ձեզ կարող եմ նաև առաջարկել այսպիսի մի բան, ուրեմն, քանի որ ինֆորմացիայի պակաս կա, մենք պատրաստ ենք մեր Geopolitical TV կայքում պարբերաբար, ուրեմն, կախված ձեր կողմից ուղարկված նյութերի հաճախականությունից, վիդեո, ուրեմն, վիդեո նյութեր տեղադրել, լավ կլիներ, եթե ինֆորմացիոն կարգի բնույթի դուք կարողանայիք մեզ հաղորդումներ ուղարկել, մենք պատրաստ ենք դրանք բոլորը տարածել, որպեսզի ինչքան հնարավոր է շատ մարդ իմանա, որտեղ ես վստահ եմ, ինչքան շատ մարդ իմանա, բոլորն էլ աջակցելու են, հայրենասեր մարդիկ շատ-շատ են, ամեն տեղ էլ շատ են, սրտները հայրենիքի համար ցավում եւ պարզապես տեղեկատվության խիստ պակաս կա, խիստ։ Դե հետո առաջի ձեռքից ինֆորմացիա ստանալը ուրիշ տեղերից տարբերություն շատ մեծ, ես շատ ուրախ եմ, որ մենք ձեր հետ համագործակցում ենք, Էդվարդ ջան, ես ձեզ խոսք եմ տալիս, մենք պարբերաբար ուրեմն հանդիպումներ կունենանք եթերում, որտեղ իսկապես ջավախի խնդիրները շատ-շատ են եւ ինչ որ խնդիրներ կլուծվեն, ինչ որ խնդիրներ կավելանան, մենք պարբերաբար կապի մեջ կլինենք ձեզ հետ։ Այսօր պարզապես ժամանակը մի քիչ սահմանափակ է, միգուցե այսօր այսքանով սահմանափակվենք։ Շատ շնորհակալություն ենք մեր կոլեկտիվի կողմից ձեզ հայտնում այս հաղորդման համար, ձեզ ամեն տեսակի եւ մեր ջավախայի եղբայրներին, քույրերին հաջողություն ենք ցանկանում։ Լավ եղեք։ Շատ շնորհակալ ենք։ Շնորհակալություն հարցազրույցի համար, ստեսություն։ Հաջողություն, Էդվարդ ջան։